Լեռնային թագուհու այս պատկերը դեռ ոչ ոք չի մոռացել, եթե տեսել է գետ մեկ անգամ։ Գորիսն է, Հայաստանի հարավային Սյունիքի մարզի մեծությամբ երկրորդ քաղաքը։ Հիմնադրման ժամանակ 1870 թվականին քաղաքը 1000 բնակիչ է ունեցել։ Մոտ 150 տարվա մեջ բնակչության թիվը հասել է 23000-ի։ Քաղաքն ունի մանկավարժական համալսարան, 7 դպրոց եւ 7 մանկապարտեզ, որոնցից 5-րդում էլ 2017 թվականի սեպտեմբերյան պայծառ մի առավոտ սպասում էին Fox and Children Now կազմակերպությանը։ Առիթը խաղահրապարակի բացումն էր մանկապարտեզի բակում։ Կարմիր վարդեր, փուչիկներ ու պաստառներ, մանկապարտեզի սաները ուրախ են եւ անհամբեր։ Վարդը տալու է մեր խաղարկների բացում։ Ամիրացիկներն է սարքել։ Ահա տեղում է նաև քաղաքի երիտասարդ ղեկավարը։ Փոքրիկներն ընդառաջ են գնում հյուրերին, ծաղիկներ նվիրում եւ հրավիրում սկսելու բացման արարողությունը։ Բայց մինչ այդ մանկապարտեզի տնորենը ներկայացնում է FCN-ի հետ իրենց բարեկամության պատմությունը, պատմում կազմակերպության աջակցությամբ իրականացվող մյուս ծրագրերի մասին եւս։ FCN-ը այս մանկապարտեզի սաներին արդեն 5 տարի է կատնամթերքով է ապահովում, նաեւ երկհարկանի մահճակալներ է նվիրել 25-ով ավելացնելով նախակրթարան հաճախող մանուկների թիվը։ Ահա եւ սպասված պահը։ Կարմիր ժապավենը կտրելու պատիվը մանկապարտեզի սաներինն է, իհարկե տնորենի եւ քաղաքապետի օգնությամբ։ Նորացվել են նաև խաղահրապարակ տանող աստիճանները։ Հիմա արդեն երեխաներն այստեղով հանգիստ անցուդարձ կանեն, առանց ընկնելու եւ վնասվելու։ Խաղահրապարակը կառուցվել է Սագարյան ընտանիքի աջակցությամբ։ Տնորենի խոսքով այն մի ամբողջ թաղամասի համար է ուրախություն։ Որովհետև ավանգարդ թաղամասը քաղաքից կտրված թաղամաս է, կան ծնողներ, որ հնարավորություն չունեն երեխաներին տանելու քաղաք զբոսանքի, բուրա կարուսել նստելու եւ կարող են օգտվել մեր մանկապարտեզի խաղահրապարակներից, որը ողջունելի է ավանգարդ թաղամասի համար, թաղամասում նման բան գոյություն չունի։ Իսկ ինչ վերաբերում է մեր մանկապարտեզին, ես կարող եմ ասել, նախ մեր երեխաների անչափ ուրախությունը, որ երեխաները իրենց ամառային ոչ ծրագիրը կարող են իրականացնել այս խաղահրապարակներում։ Ամռան ընթացքում մենք երեխաներին հանում ենք զբոսանքի եւ զբոսանքի ժամանակ անցնում ուսուցում, իրենց պարապմունքները դրսում ենք անում։ Տարիներ առաջ մենք չունենք նման հարմարավետ խաղահրապարակներ, որտեղ մենք կարող ենք ուսուցանել մեր պարապմունքները։ Իսկ այսօր այս խաղահրապարակների ստեղծումը մեզ հնարավորություն կտա լիարժեք ձևով իրականացնել մեր պարապմունքները, անցկացնել սպորտանձյաներ, խաղեր զվարճալիքներ, մրցույթներ խմբերի միջև, որը շատ ողջունելի է, քանի որ մենք մեր փոքր դահլիճում այդ հնարավորությունը ունենք անցկացնելու համար։ Մեր խաղահրապարակը շատ գեղեցիկ է։ Ես տեսնում եմ, որ շատ ամուրախ չեն կնգնի մենք։ Գորիսեցի փոքրիկները լավ գիտեն, թե որտեղից են եկել հյուրերը եւ թե որքան հեռու է Ամերիկան, բայց նրանց չի գրավում ոչ մի ուրիշ քաղաք։ Ամերիկան Գորիսի շատ է ուրա, բայց այսօր եկել է մեզ հյուր։ Գորիսը շատ եմ ուզում, միտ Գորիսում եմ ապրելու։ Քանում նաեւ սրտի մեջ Հայաստան, քաղաքին է իմ հոգու մեջ, հայ եք մենք, հայ կմնանք, աշխարհում ուրել գնա։ Շատ հպարտ եմ ես խումբի մասն եմ կազմում, որտեղ իսկապես ինձ շատ խորին բավարարություն է տալիս։ Ես միշտ նկարներն եմ նկարում երեխերքին, սո շատ զում արած իրենց դեմքերն եմ նկարում։ Եվ հիմա այս տարի որ անցյալ տարվանից այդ երեխերքին տեսնում եմ, բավական բոյները երկարելա, բավական ուրախ են, թմփլիկ են, թուշիկները ամբողջ վարդագույնա եւ էտի մեզի շատ ուրախություն է պայքարում, որ ինչպես սնունդը հասցնելով երեխերքի ինչ առողջ են լինում։ Fox and Children Now-ի հաջողության գաղտնիքը բացահայտում է ղեկավարը Կարինե Աբուլյանը։ Մեր հաջողությունը նրանն է, որ մեր հովանավորները մեզի հավատքուն են։
տարիների ընթացքում մեր մեջքին ենել է, մեր հետ ենել է, այսօր մոտ 20 հոգի մեզ հետ ենել է մեր հովանավորներից, որ իրանց աչքով տեսնում են, որ ինչ գործեր են կանում և նկատում են։ Մեր շատ ծրագիրները հաջողության պատճառը դպրոցի կազմն է, դպրոցի տնորենն է, կամ մանկապարտեզի, մեր մանկապարտեզի տնորենը, մանկապարտեզի կազմը, գյուղապետը, քաղաքապետը, երկու հատ պետք ունենք, որ իմանանք ծախտա։ Մենք այն մանկապարտեզների հետ ենք գործում, այն համայնքների հետ ենք գործում, որ զգում ենք իրենց ղեկավարները գործունյա մարդիկ են։ Խաղացին, հոգնեցին, հիմա հանգստի ժամն է։ Երեխաները վազում են քնելու, գունավոր երազներ տեսնելու ուրախ մահճակալներում, և մինչ նրանք ննջասենյակներում են, դաստիարակներն ու ծնողները մեկ անգամ եւս շնորհակալություն են հայտնում բարերարներին շարունակական բարեկամության ակնկալիքով։ Մենք ամբողջ մանկավարժական կոլեկտիվի անունից, ընկեր կայների գլխավորությամբ, մեր խորին շնորհակալություն ենք հայտնում, ինչպես նաև ծնողների անունից, նրանք շատ շնորհակալ են, որ 5 տարի շարունակ դուք ձեր բարեգործությունն եք կատարել մեր թիվ 5 մանկապարտեզում, շնորհակալ եք ձեր մեծ սրտի, ձեր բարերարության, ձեր բարի կամքի, թող տա Աստված դու ձեր այս բարեգործությունը շարունակական լինի, ոչ միայն մեր մանկապարտեզի, այլ մեր համայնքի համար ձեզ խորին մեծ շնորհակալություն։